Այսօր մեր զրուցակիցն է Pink իրավապաշտպան կազմակերպության հոգեբան Շանա Հասասյանը։ Շնորհակալություն Տիկին Հասասյան հարցազրույցի համար։ Մենք այսօր խոսելու ենք անհանդուրժողականության և խտրականության մասին հասարակության մեջ, որը դառնում է զոհերի պատճառ։ Օրերս հայտնի դարձավ, որ 17 տարեկան մի երիտասարդ ինքնասպանություն է գործել, քանի որ լինելով նույնասեռական չի ընդունվել իր ընտանիքի կողմից և այսպես անելանելի իրավիճակի մեջ հայտնվելով դիմել է այդ քայլին։ Ինքնասպանության և ինքնասպանության փորձերի մասին վերջին շրջանում հաճախ ենք լսում։ Ընդհանուր առմամբ հասարակության մեջ զգացվում է անհանդուրժողականության մթնոլորտ, և ոչ միայն սեռական փոքրամասնությունների նկատմամբ, այլ ընդհանուր առմամբ այլախոհության նկատմամբ, այլ տեսակետի կարծիքին նկատմամբ բավականին մեծ է անհանդուրժողականությունը։ Ինչով են դա բացատրում հոգեբանները։ Երևի պետք է սկսել նրանից, որ ցանկացած ռազմական բախումից, պատերազմական իրավիճակից, ընդհանուր հասարակության երկարատև լարվածությունից հետո, եթե ասես նաև անհատական մարդու կյանքի սկզբունքում էլ այդպես է տեղի ունենում, երբ որ մենք երկար ժամանակ լարված ինչ-որ իրավիճակի մեջ ենք լինում, ու դա որևէ կերպ որևէ տեղ դուրս չի գալի, ինչ-որ պահի պայթում ենք, չէ՞։ Ու սովորաբար այդ պայթյունը տեղի է ունենում ամենաանհամապատասխան վայրում, ամենաանհամապատասխան ինտենսիվությամբ։ Նույնն էլ ըստ էության հասարակության կյանքում, երկար ժամանակ ստրեսային վիճակում գտնվելու, որևէ կերպ դա լիցքաթափելու հնարավորություն չունենալը, և նույնիսկ այդ հնարավորության հանդեպ եղած դիրքորոշումները, արգելքները, այօրինակ մարդիկ չգիտեն, ուզում են ուրախանալ, չի կարելի ուրախանալ, ինչ է ուրախանում, ինչի վրա է ուրախանում, կա, չէ՞, ու տեսակ հասարակության կողմից պարսավանք դրա նկատմամբ ստացվում է, որտեղ ոնց պետք է դուրս գա այդ սթրեսը կուտակված լարվածությունը, սովորաբար դուրս է գալի ավելի ինչ-որ անհամապատասխան ձևերով, դուրս է գալի թշնամանքով, ագրեսիայով, լարվածությամբ, որը ուղղված է լինում այլ խմբի, այստեղ բաժանումը արդեն գնում մենք ու նրանք, որևէ հատկանիշով, էական չի ինչ հատկանիշով, դա կարող է լինի ազգային պատկանելիությունը, կարող է լինել մաշկի գույնը, կարող է լինել կրոնական պատկանելիությունը, սեռական կողմնորոշումը, ցանկացած բան, ինչով մեկ ուրիշի ինձնից կարող է տարբերվել, և արդեն այդ թշնամանքի, ատելության, ագրեսիայի հոսքը ուղված է լինում մեկ այլ խմբի նկատմամբ, և արտահայտվում է շատ տարբեր ձևերով, արդեն կախված նրանից, թե ում մասին ենք խոսում, մեկը կարող է ուղղակի վերբալ ագրեսիա ցույց տա, հայոյի, վիրավորի, մեկ ուրիշը կարող է հասնի նույնիսկ ֆիզիկական ագրեսիայի, ձեզ կրտուքի մեջ մտնի, արդեն շատ անհատական պայմանավորվածություն ունի։ Ագրեսիայի պատճառները ունենք, որը արդեն ոչ միայն հանրության մեջ, այլ նաև ընտանիքում է արտահայտվում։ Դու փոփոխություն նկատում ես մարդկանց անձնական կյանքի, անձնական զգացմունքների նկատմամբ այլոց վերաբերմունքի մեջ վերջին տարիներում։ Գիտեք, շատ տարբեր են փոփոխությունները, երբ որ մենք խոսում ենք ընդհանուր հասարակության վերաբերմունքից ընդհանուր խմբին և անձից դեպի անձ։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք ընդհանրացված և գլոբալ, բնականաբար աչքի զարնում են, բախվում են ավելի շատ հենց այն դեպքերը, երբ որ մարդիկ մի տեսակ իրար միավորվելով ձնագնդի էֆեկտով մեկը մի բան ասեց, մյուսները շարունակում են։ Բայց հետաքրքիր է, որ այդ նույն մարդկանց մեջ, երբ որ դու անհատական խոսում ես, հարցնում ես, փորձում ես դիրքորոշում դուրս բերել, պարզվում է, որ չկա այդ բացասական դիրքորոշումը, այլ ուղղակի ընդհանուր ալիքի տակ դա այդպես, որ ցավով մտնում, օրինակ, մեկնաբանություններ են բացասական գրում, մի հատ էլ ես կգրեմ։ Երևի ամենալուրջ տարբերությունը, որ ես նկատում եմ, այդ անհատական նարատիվում եղած փոփոխություններն են։ Նախ սերունդն է փոխվում, և այս սերունդն իրականում շատ ավելի ռեֆլեքսիվ է, շատ ավելի հարցականացնող է, ու դա լավ է տեսանկյունից, որ հարցեր են տալիս, իսկ ինչի ոչ, ինչի այո, արդյոք այսին վերաբերմունքն է, իմ կարծրատիպն է, թե չէ, մի տեսակ մեր հասարակությունը ըստ էության իր զարգացման մեջ դեռահասության տարիքին է հասել, երբ որ այդ հարցականացումը ամեն ինչի գնում է, և դա ես լավատեսորեն եմ ամենայն դեպս տրամադրված, անխուսափելիորեն բերելու է նրա, որ վաղ թե ուշ այդ կարծրացած դիրքորոշումային ինչ-որ բաները, որոնք չեն հարցականացվում, գիտեն ու իրականում չեն նպաստում զարգացմանը և հասունացմանը, կոտրվելու են և վերանան։ Բայց դեռևս բնականաբար պահպանվում են
թե ապելությունը, թե բացասական վերաբերմունքը, թե դիրքորոշումները, ու դրանք շատ գալիս են կեղծ ասույթից, կեղծ ինչ-որ տեղեկատվությունից, այսինքն մարդիկ ըստ էության չեն էլ փորձում ավելի ճշգրտված ինֆորմացիա փնտրել, գիտականորեն հիմնավորված ինֆորմացիա փնտրել, ու ես էլի չեմ առանձնացրի, թե որ հարցի հետ կապված ասա, ցանկացած հարցի հետ կապված, առաջինը ոնց որ գնում է իմպուլս, ինչ եմ լսել ես, ու մի հատ չստուգեն այդ լսածը իրականության համապատասխանում է, համենից ինչ որ չափանիշներով օբյեկտիվության, թե ոչ, միանգամից դրան արձագանք է գնում։ Եվ ոստենք արդեն այսքան շատ հաջող դարձող ինքնասպանությունների, ինքնասպանությունների փորձերի թեմային, վերջերս ընդհանրապես 17 տարեկան տղան ինքնասպան է եղել, որովհետև ընտանիքը չի հասկացել իրեն, իսկ ինքը եղել է մունասեր։ Հիմա ենթադրում եմ, որ որպես հոգեբան ձեզ դիմում են նաև երիտասարդները այս խնդրի հետ կապված, ընտանիքի հարազատների ընկերների վերաբերմունքը։ Եկեք սկսենք նրանից, որ անկախ նրանից, թե ինչ տիպի անհամաձայնության ընտանիքում կոնֆլիկտի մասին է խոսքը գնում, որովհետև ծնողները կարող են համաձայն չլինեն իրենց երեխայի մասնագիտական ինքնորոշման հետ կապված, կարող են համաձայն չլինեն ինչ-որ նախընտրությունների հետ կապված, կարող են համաձայն չլինեն նախասիրությունների հետ կապված, համաձայն չլինեն սեռական կողմնորոշման հետ կապված։ Դերահասության շրջանում այս բոլոր խնդիրները շատ ավելի ցայտուն են լինում, որովհետև դերահասները խոցելի խումբ են համարվում։ Դերահասության շրջանում այս խնդիրները շատ ավելի մեծ են թվում, քան դրա կարող օբյեկտիվորեն լինել, ավելի անուծելի են լինում, դա գալիս է այդ տարիքի առանձնահատկություններից, մեր ինտելեկտի զարգացման առանձնահատկություններից, այդ շարունակական օրգանիզմ տեղի ունեցող փոփոխություններից, որ ի վերջո հանգեցնում է նրան, որ մի տեսակ մաքսիմալիզմ կա այս տարիքի մեջ, և ինչքան էլ որ հետագայում մենք հետ հայացնայինք ու ասենք, բա դա խնդիր էր, համենայն դեպս դերահասի համար դա ավելի սուր է անցնում, և հետևաբար իր գործողություններն էլ իրավիճակին շատ ավելի սուր են լինելու։ Ուստի սա մի անգամ ևս պետք է մտածելու տեղի կտա ծնողներին, ոնց խոսել, ոնց մոտենալ դերահասին, ինչ ձևով այդ վստահության շրջանակը ստեղծել, որովհետև երբեմն այո կարող են լինել դեպքեր, որ ուղղակի անդառնալի լինեն ու հարցը գնալու է նրա ուղղությամբ, ես ուզում եմ, որ իմ երեխան ապրի, թե չեմ ուզում, որ ապրի, ու սրանից ելնելով կան արձագանքները։ Ուզում եմ ասել, հաճախ են ձեզ դիմում մարդիկ հենց այդ խնդրով, որ տանից չեն հասկանում, իմ ունի արդյոք այդ խնդրը լուծում։ Դե տեսեք, անկախ տարիքից իրականում, անկախ նրանից չափահաս է դիմողը թե անչափահաս, սա այսպես ասեմ շարունակական էսենցիալ հարց է, երբ որ մարդիկ իրար չեն հասկանում, չկարողա չհասկանան ընտանիքում կոնկրետ շատ տարբեր պատճառներով, որովհետև առաջին հերթին տարբեր մարդիկ են և իրավիճակի նայում են տարբեր կողմերից։ Երբեմն մեզ դժվար է լինում դուրս գալ մեր կոշիկներից, այսպես ասած, և նայել իրավիճակին ուրիշի տեսանկյունից, ուրիշի կոշիկներով։ Ասում եմ, որ չնայած որ մարդիկ շարունակում են գալ այդ խնդիրները, հոգեբանի ֆունկցիան բնականաբար ուրիշներին փոխելը չի։ Երբ որ մարդիկ դիմում են ընտանեկան անհամաձայնության իրար չհասկանալու խնդիրներով, հոգեբանի ֆունկցիան հիմնականում կայանում է նրանում, որ օգնի մարդուն հասկանալ, թե ինչի է ինքը այդքան սուր արձագանքում նրան, որ իրար չհասկանում։ Հաջողվում է օգնել ֆունկցիան հասկանալու։ Այո, այո, բնականաբար, որովհետև եթե տեսեք, բայց հետաքրքիր է, մարդիկ դիմում են այն հարցով հիմնականում, որ դու մի բան իրենց հետ արա, մի բան արա, որ իրենք այդպես չվերաբերվեն ինձ, մի բան արա, որ օրինակ մամաս ինձ ավելի լավ հասկանա, որ ինձ ընդունի, բայց բնականաբար ես աշխատում եմ տվյալ մարդու հետ ու չեմ կարող գնալ իր մամային ասել, խնդրում եմ ձեզ հասկացեք։ Ինչո՞վ կարելի է մարդուն օգնել, որպեսզի իրեն հասկանա։ Դա երկար անձնական կարողանա դա ներկայացնել այնպես, որ հասկանա։ Եվ այո, եւ ոչ, որովհետեւ դուք կարող եք ներկայացնել այնպես, որ հասկանալի լինի, բայց քանի դեռ դիմացինը մի տեսակ պատ է շարել իր ու ձեր միջև, գուցեև չհասկանա։ Ի վերջո մենք ասում ենք նրան, որ մարդիկ սկսում են
իրենց վերաբերմունքը փոխել իրավիճակի նկատմամբ, հատկապես եթե չափահասների մասն է խոսքը գնում, որտեղ ան չափահասների դեպքում դու միայն երեխայի հետ չես աշխատում, դու աշխատում ես ընտանեկան համակարգի հետ, բայց չափահասի պարագայում քո այցելուն այն մարդն է, ով դիմել է քեզ, եւ բնականաբար շահագրգռված կողմը փոփոխությունների քեզ դիմողն է ընտանիքի համար։ Այսինքն նա պետք է հասկանա, որ կարևոր չէ քեզ հասկանում են թե չէ, կարևոր է, որ դու ներկայացրել ես կողքիրը եւ դու ես հասկանում ինքդ քեզ։ Սա է պետք բացատրել մարդուն։ Ըստ էության դրան են հասնում տարբեր ճանապարհներով, անձնային աճի ճանապարհով, այլ կերպ ասած մարդը վերաիմաստավորում է իր վերաբերմունքը, վերաիմաստավորումը, թե ինչ է իր համար այդքան կարևոր, որ կոնկրետ այդ անձը իրեն այդքան հասկանա, կարող է այլ ճանապարհներ գտնի այդ հասկացումը ստանալու դիմացինից։ Ռազմավարությունները շատ-շատ տարբեր են լինելու, կախված նրանից, թե հոգեբան ինչ ուղղությամբ է աշխատում եւ այցելուն ավելի լավ որ ուղղության մեջ իրեն կզգա, բայց հիմնական նպատակը հենց դա է՝ զորեղացնել, ուժեղացնել մարդուն, ռեսուրսներ արտասնել, որպեսզի ինքը կարողանա լավ, գրանք էլի մեր հասարակությանը, դա մեթոդները հասկանալի են, ինչպես երևան մեթոդները շատ էլ չեն ազդում։ Շատ ունեք այնպիսի մարդիկ, ովքեր գալիս են ձեզ մոտ հենց այդ խնդրով, որպեսի, որ կարողանան ապրեն հասարակության իրենց չհասկանալու այդ իրավիճակի հետ։ Շատ են անցյալներ։ Շատ շատ են, ընդ որում նորից պետք է նշեմ անկախ հատկանիշից, որովհետև անկախ նրանից քո մեկի մազը ծուրտն է, մյուսին ուղիղ է, մեկի հագուստը մի քիչ այսպես է, այնպես է, միշտ լինելու են մարդիկ, որոնք ինչ-որ վերաբերմունք են ունենալու ցանկացած այլ մարդու նկատմամբ, չի լինելու մի տեղ, մի հասարակություն, մի միջավայր, որտեղ որ այդ վերաբերմունքը չի լինելու։ Գիտեք, սա էլ է շատ կարևոր լինում հասցնել այցելուին, որ չկա մի այնպիսի տեղ, որտեղ որ դու չես հանդիպելու որևէ տեսակի, հա, աշխարհի ու մարդկանց վերաբերմունքի։ Հայաստանում դա ավելի շատ է, քան այլ երկրներում։ Հոմոֆոբիան ամենասեռական մարդկանց նկատմամբ։ Այո, հոմոֆոբիան բնականաբար մեր մոտ ստատիստիկորեն էլ ավելի շատ է, եթե օրինակ, չգիտեմ, համեմատեմ Նիդերլանդների հետ, բնականաբար սարերի ծորերի տարբերությունը։ Բայց այստեղ էլի հիշեցնում եք, որ այնպես չի, որ Նիդերլանդներում չեն լինելու մարդիկ, ովքեր հոմոֆոբիկ արձագանքներ են ունենալու։ Այսինքն այդ ուտոպիստական պատկերացումն էլ անհրաժեշտ կոտրել, այն նրա հետ կապված, որ կլինի մի տեղ, որտեղ ոչ մեկ որևէ վերաբերմունք չի ունենա այն նկատմամբ, բնականաբար միշտ կլինեն տեղեր, որտեղ մարդիկ ունենան վերաբերմունք, ու կարևոր է սովորել գործ ունենալ այդ վերաբերմունքի հետ, սովորել պաշտպանել ինքդ քեզ։ Երիտասարդը, որ իրենցបាន եղել, ձեզ չէր դիմել ձեր կենտրոնին։ Չէ, չէ, ես չեմ ճանաչում դեպքին հենց այդպես, տեղյակ չեմ, ու ցավը հենց դրանում է, որ ձեր կազմակերպությունը ասեք ինչու է։ Հա, որ աջակցության ինչ որ ձևեր կան, բայց փաստորեն լինում են դեպքեր, լինում են մարդիկ, որոնք չեն դիմում ու չի հասնում իրենց, դա ու այսպես ոպերական ավարտ ունենում։ Ասած տարի էլ ինչ որ դեպք եղավ, երկու հոգի, երկու տաներ, նույնասեռական նորից ինքնասպանելու։ Այս տարի այս մի դեպք, կան դեպքեր, որ ուղղակի հայտի չի լինում պատճառը եւ էլի թերևս կարելի է ենթադրել, որ նույն պատճառով է։ Տեսեք, ցանկացած ծնող ունի իր պատկերացումը, իր երազանքը, իր երեխայի կյանքի հետ կապված։ Ու երբ որ մի բան այդ պատկերացման այդ սխեմայի մեջ այնպես չի տեղավորվում, բնականաբար ամբողջ սխեման փլուզվում է եւ դա ծանր է։ Ծանրը ընդունել, որ նենց չի գնալու, ոնց որ ես պլանավորել էի, ոնց որ պատկերացրել էի, եւ բնականաբար ծնողների մեծամասնությունը ելնում են երեխայի լավագույն շահից։ Այսինքն նրանք ինչ որ իրենք մտածում են, որ ես ուզում եմ իմ երեխայի համար, բնականաբար իրենց պատկերացում դա նրա համար է, որ ինքը իրեն լավ զգա։ Բնականաբար երբ որ խոսում ես, խորանում ես, հարցնում ես այդ ծնողին, ասում ես, օքեյ, դու ուզում ես, որ երեխան աղջիկ երեխա է, 20 տարեկան է, հլա ամուսնացած չի, ոնց է լինելու, պետք է ամուսնանա, օրինակ հարցում ես, ինչ տիպի ընտանիք ես ուզում քո աղջկա համար, ուզում ես, որ լավ ընտանիք լինի, բարեկեցիկ լինի, ուրախ լինի, երջանիկ լինի, ու պրիտոմ ուզում ես, որ օրինակ ամուսնանա այն մարդու հետ, ում երբեք չի ճանաչել, առաջին անգամ հանդիպում, ի՞նչ կա ռիսկեր կան, չէ՞, դու չգիտես այդ ինչ մարդ է, չգիտես ինչ ընտանիքից է, ինչ background ունի, ինչ սովորություններ ունի, հետևաբար այնտեղ քո պատկերացումներին համապատասխան զարգացումների հնարավորությունը շատ-շատ է, բայց ես այն հարցերն են, որ այո, ծնողներին էլ է պետք տալ։ Իսկ որն է այդ լավագույն շահը, որն է այդ լավ ապագան, ոնց ես դու դա պատկերացնում, արդյոք դա վերահսկելի է, չէ՞ որ մեր կյանքում վերահսկելի ցավոք սրտի համարյա ոչինչ չկա։
Եվ մեծ հաշվով ծնողին մնում է ուղղակի հմտություններ տալ իր երեխային դժվար իրավիճակների հետ գործ ունենալու, սիրել, սիրել ու սիրել։ Անվերապահ, ան բացարձակ սիրով, առանց պայմանականությունների։ Ու ասեմ ձեզ, որ այդպիսի հետազոտություններ կան համաշխարհային, որոնք ցույց են տալի այն երեխաները, ում ծնողները իրենց ընդունել են, չեն մերժել, չեն ժխտել անկախ ամեն ինչից եւ հատկապես ցեղական կողմնորոշման կոնտեքստում, շատ ավելի քիչ հավանականությամբ ընկնում են ոչ ճապատներ, շատ ավելի քիչ հավանականությամբ օգտագործում են թմրադեղեր, շատ ավելի քիչ հավանականությամբ կարող ունենան սուիցիդալ վարք կամ մտքեր, այսինքն ստեղ կոնկրետ կորելացիա կա ընտանիքի վերաբերմունքի եւ նրա, թե որքան բարեկեցիկ իրանք զգա երեխան։ Իհարկե, ամենաբարձր արժեքը մարդն է։ Իհարկե։ Իհարկե, ամենաբարձր արժեքը մարդն է եւ ծնողի համար էլ ես հույս ունեմ ամենայն դեպս, ես հավատում եմ դրան, որ իսկապես ծնողը սիրում է իր երեխային ու պետք է որ սիրի անկախ ամեն ինչից։ Ու կարող ենք ասել ելնելով փորձից, որ շփվում եք մարդկանց հետ, որ դա առաջին ռեակցիան է, որ դա սկզբնական ռեակցիան է։ Անպայման յուրաքանչյուր ծնողի վերջը կգա այդ մտքից, որ ավելի որ ամենակարևորը իր առողջ եւ կենդանի զավակն է։ Այո, դա ժամանակապահանջում ուղղակի։ Եվ ծնողի ռեակցիան էլ ու ընդհանրապես փուլերն էլ փուլային են դրանք միանգամից դա միանգամից չեն ունենում։ Ժխտումից, շոկից, ժխտումից մինչև ընդհանուր կարող է ընդհանուր տատանումներ տեղի ունենալ, ոնց որ օրինակ թվում է, թե արդեն հաշտվել է, համակերպվել է, գնում է դեպի ընդհանուր, ուրի հետ կա ժխտման փուլի մեջ։ Սա շատ կապված է նրա հետ, թե մարդը որքան ռեֆլեքսիվ է, որքան կրթված է, որքան բացանոր ինֆորմացիա ստանալու, որքան շահագրգռված է հարաբերությունները վերականգնել իր երեխայի հետ։ Ինչքան ավելի կարծրատիպացված, ռիգիդ մտածողությամբ լինում ծնողը, այնքան ավելի դժվար է լինելու այդ ընդունման պրոցեսը։ Շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար։